Voilà, je vous laisse vous installer, Monsieur le Président. Je voudrais donc vous saluer au nom de l'Assemblée parlementaire du Conseil de l'Europe, très heureux de vous y accueillir, ainsi que Monsieur le ministre des Affaires étrangères d'Arménie, qui préside le comité des ministres, et bien sûr Monsieur l'ambassadeur également, ainsi que toute équipe qui vous entoure. Monsieur le Président de la République, je voudrais vous redire, comme j'ai déjà eu l'occasion de vous le dire ce matin dans mon bureau, à quel point nous sommes heureux et satisfaits de vous accueillir dans cet hémicycle de l'Assemblée parlementaire, dans cette maison qui est la maison de la démocratie, dont vous faites partie. Vous dire aussi que nous apprécions tout particulièrement la présidence du comité des ministres que vous assumez jusqu'à maintenant, encore pour quelques semaines, et que nous sommes bien sûr tous très attentifs aux messages que vous allez nous délivrer. Et vous savez aussi qu'un certain nombre de mes collègues se sont inscrits pour vous poser des questions, donc nous sommes bien évidemment tous très impatients de vous entendre. Bienvenue à nouveau, et Monsieur le Président, sans plus tarder, c'est avec beaucoup de plaisir que je vous cède la parole. Շնորհակալ եմ, պարոն նախագահ, պարոն գլխավոր քարտուղար, վերաժողովի հարգարժան անդամներ, տիկնայք եւ պարոնայք, ուրախ եմ 800 միլիոն եվրոպացիների ներկայացնող մեր կառույցի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովին դիմելու այս հնարավորության համար։ Մեր երկրի համար մեծ պատիվ ու պատասխանատվություն է առաջին անգամ նախագահել Եվրոպայի խորհրդի նախարարական կոմիտեին։ Մեր ձգտումն է այս 6-ամսյա նախագահության շրջանում մեր ներդրումը բերել եվրոպական արժեքային համակարգի ամրապնդման գործին եւ դրանով իսկ եւս մեկ անգամ վերահաստատել, որ Եվրոպան ոչ այնքան աշխարհագրական տեղանուն է, որքան ընդհանուր արժեքներին հանձնառու պետությունների ընտանիք։ Տիկնայք եւ պարոնայք, մի քանի օր առաջ Հայաստանը նշեց իր անկախության 22-րդ ամյակը։ Հեշտ չի եղել ազատ ժողովրդավարական երկիր կառուցելու մեր 22-ամյա ուղին։ Անընդհատ պատերազմի սպառնալիքներն ու սպառազինությունների մրցավազքի պարտադրում Ադրբեջանի կողմից եւ Հայաստանն աշխարհի հետ կապող ամենակարճ ուղին տարիներ շարունակ բոլոր միջազգային օրենքներին ու նորմերին հակառակ փակ պահելը Թուրքիայի կողմից մեզ ստիպել ու ստիպում են անբնական մեծ ջանքեր գործադրել զարգանալու եւ ժամանակակից պետություն կառուցելու համար։ Գործելով այլ պետությունների համեմատ անհամադրելի բարդ պայմաններում, մեր երկրի բոլոր իշխանություններն ու մեր ժողովուրդը մշտապես առաջնային տեղ են հատկացրել երկրում խորքային բարեփոխումների իրականացմանը, հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ Անկախության հռչակումը մեր ժողովրդի բազում դարերի ու սերունդների երազանքի իրականացումն էր, իսկ Եվրոպայի խորհրդին անդամակցությունը եվրոպական ժողովուրդների ընտանիքին պատմական ու մշակութային պատկանելիության վերահաստատումն էր։ Եվրոպական արժեքների, ազատության, ժողովրդավարության, իրավունքի գերակայության վրա հիմնված պետական համակարգ ունենալու ձգտումը միշտ հստակ է եղել մեր հասարակության շրջանում։ Մենք դիտարկում ենք Եվրոպայի խորհրդի մեր անդամակցությունը եւ եվրոպական մյուս կառույցների հետ փոխգործակցությունը որպես Հայաստանի ժողովրդավարության ամրապնդման եւ արդյունավետ բարեփոխումների իրականացման կարևոր գործոն։ Մեր համատեղ ջանքերի արդյունքները տեսանելի են եւ անշրջելի։ Հայաստանն այսօր ազատ խոսքի ու ազատ մամուլի երկիր է, մենք ունենք հավաքների ազատություն, կայացած քաղաքացիական հասարակություն, որը գիտի, թե ինչ իրավունքներ ունի եւ ինչպես կարող է պայքարել իր իրավունքների համար։ Սրանք եւ բազմաթիվ այլ ձեռքբերումներ ես համարում եմ ավելի քան կարևոր մեր ապագայի համար։ Վերաժողովի հարգարժան անդամներ,
վերջին 1.5 տարվա ընթացքում Հայաստանում տեղի է ունեցել 3 խոշոր ընտրական գործընթաց։ 2012 թվականի մայիսին կայացած խորհրդարական ընտրությունների արդյունքում մեր երկրի քաղաքական դաշտի բոլոր խոշոր քաղաքական ուժերը խորհրդարանի մաս կազմեցին, խորհրդարանը դարձնելով ուժեղ ու գործուն քաղաքական մարմին։ 2013 թվականի նախագահական ընտրություններն անցան մրցակցային պայմաններում։ Մայիսին կայացան Երևանի ավագանու ընտրությունները։ Բոլոր 3 ընտրություններին Եվրոպայի խորհուրդը մասնակցել է դիտորդական առաքելություններով։ Առաջին երկուսի դեպքում վեհաժողովի, իսկ Երևանի ավագանու ընտրություններին Եվրոպայի խորհրդի տեղական եւ շրջանային իշխանությունների կոնգրեսի պատվիրակությունները հնարավորություն են ունեցել դիտարկել ընտրությունների ընթացքը եւ պատրաստել զեկույցներ համապատասխան առաջարկություններով։ Ես այդ զեկույցները գնահատում եմ որպես Հայաստանի ապագայով հետաքրքրված գործընկերների անկեղծ կարծիք։ Այս առումով նշեմ, որ ազատ եւ արդար ընտրությունների կազմակերպման վերաբերյալ ինչպես խորհրդարանական վեհաժողովի, այնպես էլ մեր միջազգային մյուս գործընկերների առաջարկություններն անարձագանք չեն մնացել, դրանք ամենայն ուշադրությամբ դիտարկվում են ընտրական գործընթացների կատարելագործման հարցով ստեղծված աշխատանքային խմբի կողմից եւ համապատասխան ընթացք են ստանում։ Առաջիկա օրերին կայանալու են համապատասխան առաջարկություններին վերաբերող օրենսդրական փոփոխությունների լայն հանրային քննարկումներ բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությամբ եւ միջազգային կառույցների աջակցությամբ։ Տիկնակ եւ պարոնայք, մենք ունենք բազմաթիվ լուրջ խնդիրներ, ինչպիսիք են գործազրկությունն ու աղքատությունը, կոռուպցիան, որոնց հաղթահարման համար մեր կառավարությունը համալիր ծրագրեր է իրականացնում։ Մյուս առաջնահերթությունը իրավունքի գերակայությունն է։ Հավասարությունը օրենքի առջև պարտադիր պայման է մեր թե տնտեսական, թե քաղաքական զարգացման համար։ Մարդը, նրա արժանապատվությունը, հիմնական իրավունքներն ու ազատությունները դիտվում են որպես բարձրագույն նպատակ։ Իր հերթին, պետությունը սահմանափակված է մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներով եւ ազատություններով, որպես անմիջականորեն գործող իրավունք։ Սրանք նաեւ մեր երկրի սահմանադրությամբ ամրագրված դրույթներ են, որոնք կանխորոշում են անհատի ու պետական իշխանության վարքագիծն իրավական պետության ու քաղաքացիական հասարակության կայացման գործում։ Համոզված եմ, որ ժողովրդավարական բոլոր երկրներում սահմանադրական մակարդակում այս կամ այն կերպ ամրագրված է իրավունքի գերակայության սկզբունքի էությունը։ Սակայն գլխավոր խնդիրն այն կյանքի կոչելն է իրավունքով իշխանության սահմանափակումը կյանքի կանոն դարձնելը։ Հատկապես երիտասարդ ժողովրդավարությամբ երկրների դեպքում դա պահանջում է համակարգված ու հետևողական աշխատանք։ Պահանջում է անկախ դատական համակարգի առկայություն եւ անաչառ արդարադատության իրականացում։ Այս առումով կարծում եմ, Եվրոպայի խորհրդում Հայաստանի նախագահության շրջանակներում այս տարվա հուլիսին անցկացված իրավունքի գերակայության եւ իշխանությունների հայեցողության սահմաններին նվիրված խորհրդաժողովը համընդհանուր հետաքրքրություն ներկայացնող իրադարձություն էր, շարունակելով Մեծ Բրիտանիայի նախագահության նախաձեռնությամբ սկսած գործընթացը։ Մեր երկիրն այս ոլորտներում համակարգային բարեփոխումների նոր փուլ է թևակողել եւ իրականացնում է հեռանկարային ծրագրեր։ Դրանց բոլորի առանցքը մարդն է, նրա իրավունքների ու ազատությունների երաշխավորումը, երկրում այնպիսի մթնոլորտի ձևավորումը, որտեղ կգերակային հանդուրժողականությունը, բազմակարծությունը, խտրականության բացառումը, արդարությունն ու փոխադարձ վստահությունը։ Հաջորդ առաջնահերթությունը, որն ամենաուղղակի կերպով կապված է նախորդի, այսինքն իրավունքի գերակայության հետ, ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության խորացումն է։ Ձեռքբերումների թվում նշեմ դատական օրենսգրքում կատարված մի շարք էական փոփոխություններ,
որոնք ավելի թափանցիկ ու արդար են դարձնում դատավորների թեկնածուների ընտրության ընթացակարգը։ Դատավորների լիարժեք անկախության ապահովման տեսանկյունից շարունակվում են ուշադրության կենտրոնում մնալ նաև նրանց նշանակման հետ կապված իրավական հարցերը։ Արդիականացվում են քրեակատարողական հիմնարկները, ստեղծվելու է պրոբացիոն ծառայություն։ Մենք մշակել եւ իրականացնում ենք Հայաստանի իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը, որի արդյունքում վստահ եմ կունենանք ժամանակակից իրավական պետության չափանիշներին համապատասխանող դատաիրավական համակարգ։ Այս առումով շատ կարևոր եմ համարում Հայաստանի Եվրոպայի խորհուրդ 2012-2014 թվականների գործողությունների ծրագրի լիարժեք իրականացումը, որում ընդգրկված են այս ոլորտին վերաբերող մի շարք կարևոր ձեռնարկումներ։ Մենք ունենք հաջողություններ, սակայն եղածով չենք բավարարվելու։ Ես նախաձեռնել եմ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության բարեփոխումների գործընթաց, որի նպատակը մեր երկրում իրավունքի գերակայության սկզբունքի իրացման, մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների երաշխավորման սահմանադրական կառուցակարգերը առավել կատարելագործելն է, իշխանությունների լիարժեք հավասարակշռումն ապահովելը եւ հանրային կառավարման արդյունավետության բարձրացնելը։ Մենք երախտապարտ կլինեինք, եթե Եվրոպայի խորհուրդը, մասնավորապես Վենետիկի հանձնաժողովն իր աջակցությունը բերի այս գործընթացին։ Տիկնակ եւ պարոնայք, Եվրոպական միությունը Հայաստանի կարևոր գործընկերներից մեկն է։ Մարդու իրավունքների, ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության ոլորտներում լայնածավալ բարեփոխումները Հայաստանի եւ Եվրոպական միության հարաբերությունների առանցքն են։ Կարևոր նախաձեռնություն եմ համարում Եվրոպական միության արևելյան գործընկերության շրջանակներում եւ Եվրոպայի խորհրդի հետ համագործակցությամբ ստեղծված արևելյան գործընկերության գործիք համատեղ ծրագիրը եւ դրա շրջանակներում մասնակից երկրներում իրականացված աշխատանքները, ընտրական չափանիշների, դատաիրավական բարեփոխումների, արդյունավետ կառավարման, կոռուպցիայի եւ կիբերհանցավորության դեմ պայքարի ուղղություններով։ Այս օրերին հաճախ է խոսվում Եվրոպական միության արևելյան գործընկերության պետությունների քաղաքակրթական ընտրության մասին։ Մենք միշտ հայտարարել ենք, որ պատրաստ չենք հարցն այդ հարցության մեջ դիտարկել։ Հայաստանը նպատակադրված է շարունակելու համակողմանի փոխշահավետ գործակցությունը Եվրոպական միության հետ։ Արևելյան գործընկերության նախաձեռնության հենց սկզբից, անգամ դրանից առաջ, մենք ասել եւ շարունակում ենք ասել, որ ձգտում ենք հնարավորինս սերտ եւ ընդլայնված հարաբերություններ ունենալ Եվրամիության հետ, մոտ լինել Եվրամիությանը, այս քաղաքականությունը չի ընդհատվելու։ Հայտնի է, որ Հայաստանը սերտ դաշնակցային հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ։ Հայաստանը չի կառուցել նոր հարաբերություններ ի հաշիվ իր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունների։ Ճիշտ այնպես, ինչպես մենք մերժում ենք որևէ գործընկերոջ հետ հարաբերությունների կառուցում, որոնք միտված լինեն որևէ այլ գործընկերոջ դեմ։ Մենք շարունակելու ենք մեր առանցքային գործընկերների հետ հարաբերությունների եւ շահերի համադրումը։ Վերաժողովի հարգարժան անդամներ, Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորումը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո եղել է եւ կմնա մեր առաջնահերթությունն այնքան ժամանակ, քանի դեռ չենք հասել համապարփակ կարգավորման։ Մենք գնահատում ենք բոլոր նրանց ջանքերը, ովքեր օժանդակում են տարածաշրջանում կայունության ապահովմանը, բայց նաեւ գիտենք, որ պարտավոր ենք առաջին հերթին ապավինել մեր ուժերին հնարավոր բացասական զարգացումների դեպքում հակառակորդին զսպելու եւ խաղաղությունը պահպանելու համար։ Առավել ևս, որ մեր հարևան երկրի ղեկավարը
շարունակում է իր հրապարակային ելույթներով պատերազմով սպառնալ, հայերին համարել թիվ 1 թշնամի, հպարտանալ ռազմական ծախսերի անհամաչափ աճով եւ սպառազինությունների կուտակմամբ։ Այնուհանդերձ կարծում եմ, որ Ադրբեջանի ժողովուրդը կամ նրա զգալի հատվածը իրականում չի կիսում նման տրամադրությունները։ Պարզապես ովքեր Ադրբեջանում փորձում են իրենց անկեղծ հիշողությունները պատմել հայ ժողովրդի հետ համատեղ անցյալից, նրանց ենթարկում են հրապարակային պարսավանքի, սպառնում են ականջը կտրել եւ արտաքսել երկրից։ Այդ պատճառով է, որ Ադրբեջանի ժողովրդի իրական տրամադրությունները չեն հնչում եւ լսվում է այն, ինչ պահանջում է քարոզչամեքենան։ Հենց այդ պատճառով են անարդյունավետ վստահության վերականգնման բոլոր միջոցառումների փորձերը։ Վստահ եմ, որ մեր ժողովուրդներին ավելի լավ ապագա է սպասվում, քան նախատեսում են պատերազմ եւ ատելության քարոզ սփռող որոշ ղեկավարներ։ Ինչպես ես առիթ եմ ունեցել հրապարակավ ասելու, չեմ համարում, որ Ադրբեջանի ժողովուրդը հայերի թշնամին է։ Մենք իզորու ենք արժանապատվորեն լուծելու մեր տարակարծությունները եւ խաղաղությամբ գոյակցելու որպես հարևաններ։ 2 օր առաջ իմ ժողովուրդը մեծագույն ցավով հողին հանեց իր հանճարեղ դերասաններից մեկին, ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանին։ Վարպետի վերջին հրապարակային խոսքը Ադրբեջանի մտավորականներին ուղղված նրա բաց նամակն էր, որն իրականում խաղաղության, արդարության ու սթափության կոչ էր։ Դուք ինչ է, լրջորեն պատրաստվում եք պատերազմ սկսել։ Թանկագին իմ հարևաններ, ոչինչ չի ստացվի, բացի անմեղ զոհերից։ Ինչու՞, շատ պարզ, ձեզ համար Ղարաբաղը տարածք է, իսկ մեզ համար սուրբ հայրենիք, իր նամակում պնդում է մեծ մտավորականը։ Այո, մենք մշտապես սթափվելու կոչերով ենք հանդես գալիս եւ հաստատապես պնդում, որ այլատացության մոլագար քարոզը, ուժի կիրառման չընդհատվող սպառնալիքներն ու սպառազինությունների մրցավազքը ոչ մի լավ տեղ չեն տանում։ Միայն խաղաղությամբ ու համագործակցությամբ է հնարավոր կառուցել տարածաշրջանի ժողովուրդների բարեկեցիկ ապագան, եւ սա աքսիոմ է, որն ապացուցման կարիք էլ չունի։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ հակամարտությունների խաղաղ կարգավորման համար առավել նպաստավոր պայմաններ են ապահովում ժողովրդավար հասարակությունները։ Լեռնային Ղարաբաղում անցած 20 տարիների ընթացքում ձևավորվել եւ շարունակական զարգանում են ժողովրդավարական կառույցները, ըստ միջազգային հանրաճանաչ կազմակերպությունների, օրինակ Freedom House-ի, ժողովրդավարության առումով Լեռնային Ղարաբաղը նկատելիորեն առաջ է իր որոշ հարևաններից։ Ղարաբաղը եղել է, կա եւ կմնա Եվրոպայի մաս։ Ղարաբաղի այսօրվա հանրությունը եվրոպական հանրության, եվրոպական ընտանիքի մասնիկ է, անկախ իր պետության քաղաքական կարգավիճակից։ Ուստի ես կարծում եմ, որ Եվրոպայի խորհուրդը կարող է կարգավիճակից անկախ ուղղակիորեն շփումներ նախաձեռնել Ղարաբաղի հետ, իր իսկ գործառույթների շրջանակներում, առավել ևս, երբ Եվրոպայի խորհուրդը նման փորձ ունի այլ հակամարտությունների գոտիներում։ Հարգելի բարեկամներ, մեր հայերիս ճակատագիրը պատգամել է մեզ դառնալ ցեղասպանության դեմ պայքարի առաջամարտիկ։ Ցեղասպանությունը ոչ միայն մարդկության դեմ ոճիր է, այլև ֆաշիզմի եւ անհանդուրժողականության ցայտուն դրսևորում, կյանքի իրավունքի կոպիտ ոտնահարում։ Իրավի, այդ արհավիրքը վերապրած ժողովուրդները յուրահատուկ առաքելություն ունեն նման ողբերգությունների կրկնությունը բացառելու գործում։ Մարդկության դեմ ոճիրների կանխարգելման լավագույն բանաձևը
մարդկային պատմության սոսկալի էջերի լուսաբանումն ու համամարտկային արժեքների լույսի ներքո անցյալի գնահատումն է։ Հավասարապես կարևոր եմ համարում նմանօրինակ ոճիրներ ծնող նախադրյալների դեմ պայքարը։ Հայաստանը գործնական քայլեր է ձեռնարկում ցեղասպանության հանցագործությունները կանխարգելելու եւ դրանք սնուցող երևույթների դեմ պայքարելու նպատակով միջազգային հանրության ջանքերը համախմբելու ուղղությամբ։ Տարիներ շարունակ Հայաստանը միջազգային տարբեր հարթակներում հանդես է եկել ցեղասպանության կանխարգելման վերաբերյալ բանաձևեր ընդունելու նախաձեռնություններով։ Նաև մեր ջանքերով ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի կողմից տարբեր տարիների ընդունվել են ցեղասպանության կանխարգելման մասին բանաձևեր։ Դրանք նպատակ ունեն միջազգային հանրության մշտական ուշադրության կենտրոնում պահել ցեղասպանության հանցագործության կանխարգելման և պատժման մասին կոնվենցիան և հիշեցնել մարդկության դեմ ոճիրների վերացմանն ուղղված պետությունների հանձնառության մասին։ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեում Հայաստանն իր նախագահության գերակայություն է հռչակել պայքարը անհանդուրժողականության, խտրականության և ատելություն սերմանող քարոզչության դեմ։ Մենք ամոթալի ենք համարում, որ մերօրյա աշխարհում նման երևույթները շարունակում են գոյություն ունենալ և որոշ երկրներում անգամ խրախուսվում են պետական մակարդակով։ Մենք պետք է վճռական լինենք աշխարհի ցանկացած անկյունում նման դրսևորումներն արմատախիլ անելու հարցում։ Տիկնակ և պարոնայք, մեր հասարակություններն այսօր լուրջ փոխակերպումներ են ապրում և բազմաթիվ մարտահրավերների առաջ են կանգնած։ Որոնք են մեր արժեքները 21-րդ դարում։ Որ արժեքներն են այսօր տարածում գտնում առավել, քան մյուսները։ Ինչու են թափառնում ծայրահեղական քաղաքական հոսանքներն ու դրսևորումները։ Ինչու է տեղի տալիս սոցիալական համերաշխությունը։ Ինչու անհրաժեշտ եղավ, որ Եվրոպայի խորհուրդը ձեռնարկի համացանցում ատելության խոսքի և դրսևորումների դեմ պայքարի երիտասարդական արշավը։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը դժվար է ձևակերպել մի քանի նախադասությամբ։ Սրանք մերժելի երևույթներ են, որոնք տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ժամանակաշրջանում վայրկյանական տարածում են գտնում միլիոնավոր մարդկանց շրջանում, ուստի պետք է ստանան արագ և համարժեք պատասխաններ։ Մենք պարտավոր ենք ամրապնդել կամուրջները ազգերի միջև, մեր քաղաքացիների, հասարակությունների, մշակույթների և կրոնների միջև, որպեսզի մեզանից հետո եկողներին թողնենք շատ ավելի խաղաղ և անվտանգ մոլորակ։ Այս օրերին մեր հայացքները հառած են Սիրիային։ Մենք խորապես մտահոգ ենք այնտեղ տեղի ունեցող իրադարձություններով, որոնց արդյունքում զոհվում են անմեղ մարդիկ։ Սիրիայում ունենալով բազմահազարանոց հայ համայնք, որը Սիրիայի ժողովրդի անբաժանելի մասն է կազմում, Հայաստանը միանշանակ ողջունում է ռուս-ամերիկյան պայմանավորվածությունները Սիրիայի հակամարտության կարգավորման ուղղությամբ և օրեր առաջ ընդունված ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը։ Մեր բոլորիս պարտքն է միավորել մեր ուժերը հանուն ապագայի և հատկապես մեր երիտասարդ սերունդներին պետք է ներգրավենք մեր ապագայի կերտման գործում։ Նրանք երիտասարդ են, համարձակ, ավյունով լի, եթե մենք նրանց ճիշտ գաղափարներով սնենք, ճշմարիտ արժեքներով դաստիարակենք, ազատության ու ժողովրդավարության բերկրանքը հրամցնենք, ձերբազատենք նախապաշարումներից, մեր հասարակությունները կունենան լավ ապագա։ Եվրոպայի խորհուրդը, որպես մարդու իրավունքների, ժողովրդավարության և իրավունքի գերակայության ոլորտներում նորմեր ստեղծող և տարածող բացառիկ կառույց, կարևորագույն դերակատարություն ունի այս գործում և այն պետք է առավելագույն դերակատարում ունենա մեր համընդհանուր նպատակներին հասնելու գործում։ Շնորհակալ եմ։ Merci beaucoup, Monsieur le Président.
Je vais tout de suite donner la parole à Madame de Pourbeck-Lundin qui va s'exprimer au nom du groupe PPE qui va vous poser une question. Je vous rappelle que ce sont des questions de 30 secondes, mes chers collègues. Mr. President, Armenia had a final agreement within the Eastern Partnership and Association Agreement with EU, but in the last minute, Armenia changed her mind and joined the Russian Customs Union. Russia is putting a lot of pressure, not only on Armenia, but on Ukraine, Georgia, and Moldova, and Azerbaijan. In the case of Armenia, I understand that the pressure concerns the security in Armenia and the support of Russia in the conflict of Nagorno-Karabakh. So my question, Mr. President, is, did Armenia get a so-called offer you can't resist from Russia? Նախ պետք է ասեմ, որ Հայաստանը իր ուղուց չի շեղվել եւ Մաքսային միությունը Ռուսաստանի Մաքսային միությունը չէ, այլ մի քանի երկրների միություն։ Մենք բանակցությունների հենց սկզբից մեր եվրոպացի գործընկերներին, եվրոպական հանձնաժողովից մեր գործընկերներին մշտապես ասել ենք, որ մեր քաղաքականությունը կայանում է շահերի համադրման եւ ոչ թե հակասության մեջ։ Եվ մեր գործընկերները մեզ հետ համաձայնվել են ասելով, որ արևելյան գործընկերությունը ուղղված չէ որևէ այլ երկրի կառույցի դեմ եւ որ արևելյան գործընկերությունը մշտապես կարող է փոխլրացնել այլ կառույցների կողմից տարվող աշխատանք, այսինքն մեր շահերը կարող է փոխլրացնել։ Եվ հիմա էլ մենք պատրաստ ենք Եվրամիության հետ ասոցիացման համաձայնագիր ստորագրելու։ Բայց ցավոք սրտի մեր հայտարարությունից հետո Մաքսային միությանը անդամակցելու Եվրոպական հանձնաժողովի մեր գործընկերները ասեցին, որ ուղղակի հակասություն կա Մաքսային միության եւ ազատ առևտրի պայմանագրի միջև, կանոնների տարբերություն կա։ Մենք առաջարկեցինք, որ այս պարագայում խնդրեմ ստորագրենք ասոցիացման համաձայնագիրը, որը հիմնական քաղաքական բարեփոխումներ է ենթադրում եւ մենք պատրաստ ենք, ոչ միայն պատրաստ ենք, այլ վճռական ենք մեր երկրում այդ բարեփոխումները իրականացնելու։ Հիմա այս գործընթացն է գնում։ Գիտեք, ճնշումների մասին խոսելն ավելորդ է։ Ես ձեզ անկեղծորեն ասում եմ եւ չեմ կարող հրապարակավ ոչ ճշմարտություն ասել։ Որևէ պաշտոնյա Ռուսաստանի Դաշնությունից կամ Մաքսային միությունից կես բառ անգամ չի ասել Հայաստանի անդամակցության անհրաժեշտության մասին։ Մենք ենք այդ ցանկությունը հայտնել, որովհետև ելել ենք շատ պարզ իրողությունից։ Մենք 20 տարուց ավելին է, որ գտնվում ենք ռազմական անվտանգության մի համակարգում, որի բաղկացուցիչ մասերն են կազմում այն պետությունները, ովքեր այսօր ձևավորել են Մաքսային միություն։ Եվ մենք չենք կարող մեկուսանալ աշխարհատնտեսական այն տարածքից, որի հետ 20 տարուց ավելի համագործակցում ենք։ Ցավոք սրտի ժամանակը չի ներում, ես կարող եմ ավելի մանրամասն ասել, թե ինչպիսի տնտեսական շահ Հայաստանը կունենա դրանից։ Բայց ուզում եմ մեկ անգամ եւս հավաստիացնել, որ մենք շարունակելու ենք սերտ համագործակցությունը Եվրամիության հետ։ Մեր ցանկությունը դա է։ Merci, Monsieur le Président. Pour le groupe socialiste, Lord Prescott, vous avez la parole. President, you will recall our 4 years of negotiation, me as the rapporteur on behalf of this assembly, to bring about many democratic and human rights and the change in law to a better position in Armenia. And thanks to your cooperation, it was achieved.
However, Mr. President, are you aware there are 29 people in your prisons as conscientious objectors who refuse to serve in your armed forces? This is clearly in breach of the Council of Europe. Will you now release them and offer them the alternative civilian activity? Պարոն Պրեսկոտ, նախ ուզում եմ մեկ անգամ եւս հրապարակավ շնորհակալություն հայտնել ձեզ համագործակցության համար։ Իրոք մենք արդյունավետ համագործակցել ենք եւ այդ համագործակցությունից շահել է Հայաստանի Հանրապետությունը։ Դուք գիտեք, որ խղճի ազատության եվրոպական չափորոշիչներին հասնելու համար մենք հսկայական աշխատանք ենք տարել եւ այս պահին կարող եմ ասել, որ մշտապես քաղաքական կամքի արկայության պայմաններում տրված են օրենսդրական լուծումները, փոփոխվել են ուրեմն այլընտրանքային ծառայության մասին օրենսդրական դրույթները եւ կարծում եմ, այո, այն մարդիկ, ովքեր իրենց համոզմունքի պատճառով չեն ցանկանում ծառայել բանակում, նրանք քրեական պատասխանատվությունից կազատվեն համաձայն մեր ընթացակարգերի։ Քաղաքական կամքը կա, օրենսդրական բարեփոխումներ իրականացված են, գործընթացները շարունակվում են։ Շնորհակալ եմ։ Madame Goutou pour l'Alliance des démocrates et des libéraux en Europe. Merci. Monsieur le Président, au nom du groupe ALDE, je voudrais vous poser la question à propos du sommet du partenariat oriental qui se tiendra à Vilnius à la fin du mois de novembre. Quelles sont les attentes de l'Arménie de ce sommet du partenariat oriental du moment où vous avez adhéré à l'union douanière Russie, Bélarus, Kazakhstan? Et si l'Arménie, à l'avenir, souhaite signer un accord d'association avec l'Union européenne? Մենք մասնակցելու ենք Վիլնյուսի գագաթնաժողովին եւ մեր ակնկալիքն է մինչ այդ որոշակի փոփոխություններ մտցնել բանակցված փաստաթղթում եւ ամբողջովին պատրաստ ենք ստորագրելու ասոցիացիան համաձայնագիրը։ Բայց քանի որ ասոցիացիան համաձայնագիրը երկու դեմքով է հանդես գալիս, ասոցիացիան համաձայնագիր եւ ազատ առևտրի ուրեմն պայմանագիր, եւ քանի որ եվրոպացի մեր գործընկերներն ասում են, որ ազատ առևտրի պայմանագրի դրույթները հակասում են Մաքսային միության դրույթներին, ապա մենք ակնկալում ենք առանձին ստորագրել ասոցիացիան համաձայնագիրը։ Ասոցիացիան համաձայնագիրը եւ նրանցով նախատեսված բարեփոխումները մեր եւ Եվրամիության հարաբերությունների առանցքն են կազմում։ Հիմնական փաստաթուղթը ասոցիացիան համաձայնագիրն է։ Եվ մենք օգտվում ենք այդ համաձայնագրի դրույթներից, մենք օգտվում ենք բանակցային գործընթացից մեր երկրում բարեփոխումներ իրականացնելու ճանապարհին։ Մենք ցանկանում ենք լինել Վիլնյուսում եւ ստորագրել ասոցիացիան համաձայնագիր։ Merci beaucoup. Pour le groupe des démocrates européens, Monsieur Davis. Thank you very much. Mr. President, you've obviously received a very large number of Syrians and Syrians of Armenian extraction as a result of the conflict that has taken place in that country. Could you tell us whether you're satisfied with the living conditions which they have at the moment? And could I press you further and ask whether you'd be willing to support talks involving all parties who are taking part in that conflict at the moment? Մենք միանշանակ օժանդակում ենք բանակցություններին, մենք միանշանակ սատարում ենք անբանաձևին, որ ընդունվել է, եւ մենք սատարում ենք այն պայմանավորվածություններին, որ ձեռք է բերվել։ Ինչ վերաբերում է Սիրիայից մեր քույրերի ու եղբայրների կենցաղային պայմաններին եւ ընդհանրապես նրանց վիճակին, ապա ես պետք է ասեմ, որ ես գոհ չեմ Հայաստանում
վաղուց ապրող քաղաքացիների, որոշ քաղաքացիների կենցաղային պայմաններից, սոցիալական վիճակից, որովհետև մեր երկրում կա աղքատություն, մեր երկրում կա գործազրկություն, բայց այնուհանդերձ մենք անում ենք հնարավորը, որպեսզի այդ մարդիկ, այսինքն Սիրիայից եկած մեր եղբայրները, իրենց շատ թե քիչ հարմարավետ զգան Հայաստանում։ Հոգում ենք որոշների բնակարանային խնդիրները, ուրիշներին այլ օժանդակություն ենք ցուցաբերում։ Երևանում բացվել է դպրոց, որի ուսուցումը կազմակերպվում է հենց սիրիական ծրագրով, եւ դա անհրաժեշտ է նրա համար, որպեսզի մարդիկ Սիրիա վերադառնալուց հետո կարողանան շարունակել իրենց ուսումը սիրիական դպրոցներում, որտեղ մենք հավատում ենք, որ Սիրիայում իրավիճակը կարգավորվելու է։ Իհարկե, մենք նաև գործընթաց ենք սկսել միջազգային կառույցների հետ, կազմակերպությունների հետ, որոնք հանձնառություն են վերցրել օժանդակել Սիրիայից փախստականներին, եւ այստեղ ցակումով հայերը բացառություններ չեն։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր քույրերն ու եղբայրները, որ եկել են Սիրիայից, Հայաստանում իրենց զգան պաշտպանված։ Merci. Monsieur Papadimoulis pour la gauche unitaire européenne. Ευχαριστώ κύριε Πρόεδρε. Αυτό που θέλω να σας ρωτήσω είναι σαφές. Επιθυμείτε τη διατήρηση του σημερινού status quo στην υπόθεση του Ναγκόρνο Καραμπάχ ή είσαστε διατεθειμένος να αναζητήσετε μια πολιτική συμβιβαστική λύση? Και στο θέμα των διμερών σχέσεων με την Τουρκία, συζητάτε ή σκέφτεστε να αναλάβετε κάποιες πρωτοβουλίες για να μειωθεί η σχετική ένταση ανάμεσα στις δύο χώρες? Σας ευχαριστώ. Ես շատ ներողություն եմ խնդրում, բայց թարգմանություն չկար։ Այո։ Ինչպես հայտնի է, Լեռնային Ղարաբաղի խնդրով զբաղվում է ԵԱԿ Մինսկի խումբը եւ մենք արդեն 20 տարուց ավելին է, որ բանակցում ենք։ Ի սկզբանե մեզ համար հասկանալի էր, որ այս խնդիրը կարող է լուծվել միայն փոխզիջումների հիման վրա եւ որ առանց փոխզիջումների այս խնդիրը լուծում չունի։ Տևական բանակցային գործընթացից հետո 2007 թվականին Մինսկի խումբը մեզ կողմերին առաջարկեց մի փաստաթուղթ, որ այնուհետև կոչվեց Մադրիդյան սկզբունքներ։ Այդ փաստաթուղթը ենթադրում է կոնֆլիկտի լուծում 3 հիմնարար սկզբունքների հիման վրա։ Այն է ուժի եւ դրա սպառնալիքի չկիրառման, ժողովուրդների ինքնորոշման իրավունքի եւ պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքների հիման վրա։ Մենք փաստաթուղթը ստանալուց հետո հայտարարեցինք, որ այո, մենք հնարավոր ենք տեսնում այս սկզբունքների հիման վրա լուծել այդ կոնֆլիկտը։ Որոշ դադարից հետո ադրբեջանցիները եւս հայտարարեցին, որ այո, իրենք պատրաստ են այդ սկզբունքների հիման վրա լուծել կոնֆլիկտը։ Սկսած 2008 թվականից, այսինքն առաջին նախագահական ընտրություններից հետո, ես անմիջականորեն ներգրավել եմ բանակցություններին եւ Ադրբեջանի նախագահի հետ մենք 3 տարուց ավելի բանակցել ենք։ Բանակցել ենք Ռուսաստանի նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևի միջնորդությամբ։ 2011 թվականի ամռանը կարծիք կար, որ կողմերը պատրաստ են ստորագրելու հիմնարար սկզբունքների մասին փաստաթուղթը։ Եվ մենք գնացինք Կազան, Ռուսաստանի Դաշնության քաղաքներից մեկը, որպեսզի հերթական հանդիպման ժամանակ
իմի բերենք բանակցած եւ ստորագրենք այդ փաստաթուղթը։ Բայց իմիջայլոց այն ժամանակ նախորյակին ես հենց այս ամբիոնից ելույթ ունեցա եւ ասացի, որ ես խիստ կասկածում եմ, որ մեր գործընկերները պատրաստ են փաստաթղթի ստորագրմանը, թեև միջազգային հանրությունը այլ կարծիք ուներ։ Բայց ցավոք սրտի ես իրավացի դուրս եկա եւ Կազանում ադրբեջանցիները փոխանակ ստորագրեն փաստաթուղթը, կատարեցին 10 նոր առաջարկություններ, որոնք բնական է մեր կողմից չէին կարող ընդունվել։ Եվ այդ պահից սկսած ադրբեջանցիները սկսեցին արհեստական խոչընդոտներ ստեղծել բանակցությունների համար, լարել իրավիճակը, բարձրացնել սպառնալիքների տոնը, ավելի շատ սպառազինություններ կուտակել եւ կարծում եմ, որ նրանց նպատակն է եւ նրանք դա չեն թաքցնում ուժի միջոցով լուծել խնդիրը։ Այսինքն սա նշանակում է, որ ադրբեջանցիները Մինսկի խմբի համանախագահների առաջարկած 3 սկզբունքներից 2-ը չեն ընդունում։ Չեն ընդունում ուժի եւ դրա սպառնալիքի չկիրառման մասին սկզբունքը եւ ժողովուրդների ինքնորոշման սկզբունքը։ Մենք մնացել ենք մեր կարծիքին։ Խնդիրը պետք է լուծվի փոխզիջումների հիման վրա եւ այս 3 սկզբունքների համաժամանակյա կիրառմամբ։ Այո, մենք պատրաստ ենք փոխզիջումների հիման վրա խնդրին լուծում տալ, որտեղ մենք ցանկանում ենք խաղաղություն, մենք ցանկանում ենք կայունություն եւ ցանկանում ենք այն միջոցները, որ այսօր տարածաշրջանում ծախսում են սպառազինությունների կուտակման վրա, ուղղել մեր ժողովրդի բարօրությանը։ Merci. Madame Postanian. Հայտնի է, որ դուք այստեղ հայտնվել եք ոչ թե հայ ժողովրդի կամքով, այլ կազմակերպված հանցագործության հետևանքով փետրվարի 18-ի հայ ժողովրդի քվեի գողության հետևանքով։ Այդ իսկ պատճառով դուք այստեղ դե յուրե չեք կարող ներկայացնել հայ ժողովրդի կամքը եւ իրավունքը։ Դրա համար ես ձեզ կտամ այլ հարց։ Դուք եղել եք Եվրոպայում վերջերս կազինոյում, քանի որ դուք նաև հայտնի եք հանրությանը որպես խաղամոլ, եւ այնտեղ կորցրել եք 70 միլիոն եվրո։ Ով է վճարել ձեր տեղը այդ կորցրած գումարի համար։ Եթե այդքան չի կազմել, ապա որքան էր կազմում ձեր կորցրած գումարը խաղատանը։ Ես խորապես համոզված եմ տիկին Փոստանջան, որ ներկայացնում եմ հայ ժողովրդին եւ ես դրանով հպարտ եմ։ Ցավոք սրտի ձեր տեխնացուն չկարողացավ նախագահական ընտրություններում ցուցաբերել այնպիսի որակներ, որպեսզի կարողանա ներկայացնել հայ ժողովրդին։ Ձեր ասածը կապված կազինոյի հետ ձեր հերթական երևակայության արդյունքն է։ Ես երբեք չեմ եղել Եվրոպայում որևէ կազինոյում, ես չեմ խաղում կազինոներում, ես ցավոք սրտի հնարավորություն չունեմ տնօրինելու 70 միլիոն եվրոյի, եթե այդպիսի հնարավորություն ունենայի, մի մասը ձեզ կնվիրեի, որպեսզի կյանքից գոհ լինեիք, եւ այդքան չարություն ձեր մեջ չկուտակվեր։ Հաշվեք, որ ես ձեզ չեմ պատասխանել։ Ivanovsky. Mr. President, according to our Assembly reports and my opinion, I must note that Armenia has done very limited progress in its democratic development. The judiciary lacks its independence. The administration continues to be party-sized and pressured by the ruling party. The country is not decreasing the level of crime and corruption. I emphasize that serious election concerns remains, as voters' list problems, voters' pressure, intimidation, and misuse of the state and public resources and administration in the ruling party campaign. Can we expect, when and in what way, concrete and serious democratic standards improvements, especially election ones, and fulfillment of Armenia's obligation in Council of Europe? Thank you.
Ներողություն, ես չգիտեմ դուք ով եք, որ երկիրն եք ներկայացնում, որ խմբակցությունն եք ներկայացնում, բայց ակնհայտորեն տեսնում եմ, որ դուք թշնամաբար եք տրամադրված Հայաստանին, ուղղակի պետք է ձեզ խնդրեմ, եթե կընդունեք այդպիսի խնդրանք, ուշադրությամբ ծանոթանալ բոլոր զեկույցներին։ Առաջին հերթին ձեզ խորհուրդ եմ տալիս ծանոթանալու դիտորդական բոլոր առաքելությունների զեկույցներին, որտեղ շատ հստակորեն նշվում է Հայաստանի առաջընթացը։ Ես ձեզ խորհուրդ կտայի մի քիչ ժամանակ ջանք ու եռանդ ծախսել ծանոթանալու այլ զեկույցների։ Բայց ես հարգում եմ ձեզ այստեղ հարց տալու եւ կարծիք հայտնելու իրավունքը եւ ես կցանկանայի, որպեսզի ձեր երկրում ժողովրդավարությունը ունենա շատ մեծ հաջողություն։ Եվ տեսնում եմ, որ ձեր երկրում ժողովրդավարություն կա։ Տեսնում եմ, անկախ նրանից չիմանալով, թե դուք որ երկիրն եք ներկայացնում, որտեղ եթե այդպես մեծ մտահոգություն եք Հայաստանում ժողովրդավարության զարգացման մասին, վստահ եմ, որ տասնապատիկ ավելի շատ մտահոգված եք սեփական երկրում ժողովրդավարական procesների զարգացմամբ։ Շնորհակալ եմ։ Monsieur Fournier. Président, ma question complétera celle de Madame de Pourbet tout à l'heure. L'Arménie a annoncé son souhait de rejoindre l'union douanière mise en place par la Russie. Ce rapprochement n'a pas été sans susciter des interrogations au sein de l'Union européenne, avec laquelle notre pays a souhaité renforcer ses liens au début de l'année 2013 via la signature d'un protocole à l'accord de partenariat et de coopération. Cette décision semble remettre en cause le projet d'accord de libre-échange avec l'Union européenne que votre pays entendait signer lors du sommet du partenariat oriental fin novembre. Quel sens entendez-vous désormais donner aux relations entre votre pays et l'Union européenne? Je vous remercie. Ինչպես ես արդեն հնարավորություն ունեցա ասելու, մենք շարունակելու ենք մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ զարգացնել։ Մենք լինելու ենք Վիլնյուսում եւ հիմա արդեն Եվրոմիության մեր գործընկերների հետ բանակցում ենք, թե ինչպիսի փաստաթուղթ պետք է ստորագրենք։ Նորից պետք է կրկնեմ, որ մենք վարում ենք փոխլրացման քաղաքականություն, նորից պետք է կրկնեմ, որ Եվրամիության արևելյան գործընկերության բանակցությունների հենց սկզբից մենք պայմանավորվածություն ենք ունեցել, որ Un petit problème d'interprétation sur le français maintenant. Կարող եմ շարունակել։ Պետք է մեկ անգամ եւս կրկնեմ, որ բանակցությունների հենց սկզբից մենք եւ մեր եվրոպական գործընկերների հետ պայմանավորվել ենք, որ մենք Եվրամիության հետ մեր հարաբերությունները առաջ չենք տանելու ի հաշիվ մեր դաշնակիցների հետ ունեցած հարաբերությունների։ Այսինքն հարաբերությունները Եվրամիության հետ պետք է փոխլրացնեին մեր հարաբերությունները մեր այլ կառույցների հետ համագործակցության ընթացքում։ Եվ 3 տարուց ավելի մենք այսպիսի փոխպայմանավորվածությամբ առաջ ենք շարժվել։ Ցավում եմ, որ Եվրամիության մեր գործընկերները համարեցին, որ ազատ առևտրի պայմանագիրը չի կարող համատեղվել Մասկային միության մեր անդամակցության հետ, բայց ասոցիացիան համաձայնագիրը միայն ազատ առևտրի պայմանագրից չի բաղկացած, ասոցիացիան համաձայնագրի հիմնական դրույթները վերաբերում են քաղաքական բարեփոխումներին։ Ես հիմա էլ հայտարարում եմ, որ մենք շարունակելու ենք այդ բարեփոխումները, մենք պատրաստ ենք Վիլնյուսում ստորագրելու համաձայնագրի այդ մասը։ Շնորհակալ եմ։ Merci, Monsieur Díaz Terrera. Gracias, presidente. ¿Cuántas veces, señor presidente, he hablado con la magnífica oficina diplomática que tiene usted en Madrid, magníficos representantes diplomáticos? ¿Cuántas veces he hablado con ellos? Me han dado la misma explicación que ha dado usted en esta mañana aquí, acerca de las 4 resoluciones del Consejo de Seguridad
las dos de Asamblea de Naciones Unidas y las resoluciones que se han aprobado aquí en el Consejo de Europa. Mi pregunta es, señor, con todo respeto y con todo cariño, porque usted representa al pueblo de Armenia, ¿qué podemos hacer nosotros para ayudarles a ustedes en este conflicto? Y a partir de mañana, ¿qué iniciativa podría tener usted? Porque si no, vamos a seguir hablando permanentemente de lo mismo y no avanzamos, señor. Esa es la pregunta. Gracias. Շատ շնորհակալ եմ, ուղղակի շատ կարճ ուզում եմ անդրադառնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերին եւ ուզում եմ սկսել նրանից, որ դա այն հարցն է, որին չեն սիրում պատասխանել ադրբեջանցիները։ Ինչու 4 բանաձև? Որովհետեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը առաջինից մինչև 4-րդը առաջին հերթին պահանջում էին ուրեմն ռազմական գործողությունների դադարեցում, վիճակի կայունացում, այնուհետև խնդրի լուծում։ Սա է պատճառը, Ադրբեջանը երբեք չի կատարել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաների հիմնական պահանջը։ Այն է դադարեցնել ռազմական գործողությունները։ Եվ ամեն անգամ նոր բանաձևից հետո ադրբեջանցիները կամ նոր հարձակում էին սկսում, կամ նախապատրաստվում էին նոր հարձակման։ Եվ այդ նոր հարձակման արդյունքում կորցնում էին նոր տարածքներ եւ նոր բանաձևեր ընդունում անվտանգության խորհուրդը։ Վերջ անվտանգության խորհուրդում հասկացան, տեսան, որ Ադրբեջանը չի ցանկանում դադարել ռազմական գործողությունները, դրա համար դադարեցրեցին ուրեմն անվտանգության խորհրդում բանաձևեր ընդունելը։ Հայաստանը սրբորեն կատարել է անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաներում իրեն համար նախատեսված դրույթները։ Այն է օգտագործել իր ազդեցությունը Լեռնային Ղարաբաղի բնակչության վրա կատարելու անվտանգության խորհրդի ուրեմն ռեզոլյուցիաները։ Սա այս առումով։ Հիմա ինչ կարող է անել միջազգային հանրությունը եւ ինչ կարող եք անել կոնկրետ դուք։ Մեզնից յուրաքանչյուրը որպես պետություն դառնալով Եվրոպայի խորհրդի անդամ իր վրա պարտավորություններ է ստանձնում։ Եվ 2001 թվականին եւ մենք եւ Ադրբեջանը պարտավորություն ենք ստանձնել Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծել խաղաղ ճանապարհով։ Եվ ինչպես տեսնում եք, մենք հիմա էլ շարունակում ենք պնդել, որ այո, այս խնդիրը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով։ Բայց Ադրբեջանի ղեկավարությունը գրեթե ամեն օր իսկ նախագահի մակարդակով առնվազն շաբաթը մեկ անգամ ասում է, որ նրանք խնդիրը պետք է լուծեն ռազմական ճանապարհով։ Ես կարծում եմ, որ պետք է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը հարց տա, Ադրբեջանը հանձնառու է իր ստանձած պարտավորություններին, թե ոչ։ Եթե ոչ, ապա պետք է որոշում կայացվել։ Եթե այո, ապա պետք է կատարել հանձնառությունը։ Ամենից կարևորը նա է, որպեսզի մենք եզրակացության գանք, որ խնդիրը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով։ Եվ ես սա ասում եմ ոչ թե նրա համար, որ ադրբեջանցիները ավելի շատ սպառազինություն են կուտակել, որ հիմա Ադրբեջանի բնակչությունը ավելին է, քան Հայաստանի բնակչությունը, եւ ոչ թե նրա համար, որ վախենում ենք ռազմական գործողություններում պարտվելուց։ Մենք պատերազմից ենք վախենում, մենք չենք ուզում, մենք կռվել չենք վախենում, մենք պատերազմ չենք ուզում ուղղակի։ Սա է ամբողջ խնդիրը։ Եվ համարում ենք, որ պատերազմով խնդիրը չի լուծվի։ Հո անընդհատ չենք պատերազմելու։ 100-ամյա պատերազմն էլ ավարտեց։ Վերջը պետք է խաղաղ լուծում գտնենք։ Եվ այդ լուծումը միջազգային հանրությունը համանախագահների բերանով փոխանցել է մեզ 3 հիմնարար սկզբունքի վրա լուծում։ Այո, խաղաղ ճանապարհով։ Այո, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքը պետք է որոշի, թե ինչպես է ապրելու։ Սա է խնդիրը։ Ադրբեջանի կազմում, անկախ Հայաստանի կազմում, դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի որոշելի խնդիրն է, այնպես ինչպես մնացած ժողովուրդներն են որոշել, թե իրենք ինչպես պետք է ապրեն։ Եվ մենք, այո, համաձայն ենք, որ Ադրբեջանը պետք է անպայման պայքարի իր տարածքային ամբողջականության համար, եւ մենք տարածքային որևէ նկրտում Ադրբեջանի հանդեպ չունենք։ Այս 3 սկզբունքների հիման վրա խնդիրը պետք է լուծվի։ Եվ առաջի հերթին պետք է ստեղծվի վստահության մթնոլորտ։ Իսկ վստահության մթնոլորտը կստեղծվի, երբ որ մենք դադարեցնենք
Մենք ասելով ես առաջի հերթին իհարկե նկատի ունեմ Ադրբեջանի ղեկավարությանը սպառնալիքներ հնչեցնելը, որովհետև եթե առաջին դեմքը սպառնալիքներ է հնչեցնում, ապա հանրության մեծ մասը կրկնում է այդ սպառնալիքը։ Դրա համար որևէ խոսակցություն չի ստացվում ոչ խորհրդարանական վեաժողովի падգամավորների միջև, ոչ մտավորականների միջև եւ որևէ այլ մակարդակ։ Նպաստեք ստեղծելու վստահության մթնոլորտ։ Պահանջեք մեզնից յուրաքանչյուրից կատարել իր հանձնառությունները։ Monsieur Seyidov. You just now mentioned about territorial integrity and territorial claims. Azerbaijan has been occupied by Armenia. 20% of the territories of Azerbaijan has been occupied of Armenia. And 7 regions which never belonging to Nagorno-Karabakh under occupation. At the same time, you have territorial claims to Turkey. At the same time, you have territorial claims to Georgia. You are playing game with European integration and going to the custom union. Do you think that this kind of policy has future? Ձեր նշած քաղաքականությունը ապագա չունի, բայց ձեր նշած քաղաքականությունը մեզ հետ որևէ առնչություններ չունի։ Մենք երբեք Թուրքիային որևէ տարածքային պահանջ չենք ներկայացրել։ Եթե մի այդպիսի հայտարարություն, մի այդպիսի ելույթ դուք ցույց տաք, ես ձեզնից ներողություն պիտի խնդրեմ, բայց լավ կլինի, որ դուք մի քիչ գոնե տեղեկություններ ձեռք բերեիք այդ առումով։ Իսկ ինչ վերաբերում է Վրաստանին, դուք արդեն ինձ համար նորություն եք ասում, ներողություն, դուք ինձ համար նորություն եք ասում կապված Վրաստանի հետ, եւ այդ նորությունը զավեշտական է։ Եվ մեզ համար եւ վրացիների համար։ Ես չգիտեմ դուք ում եք ներկայացնում, բայց ինչպես կարելի է երկու եղբայրական ժողովուրդների միջև փորձել այդպիսի բան սերմանել։ Ես կարծում եմ, որ եվրոպական բոլոր կառույցները, այդ թվում նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովը մշտապես սատարում է պետությունների ազատ կամքի դրսևորմանը եւ Հայաստանի Հանրապետության խնդիրն է, թե Մաքսայի միությանը կանդամակցի, Եվրամիությանը կանդամակցի, իսլամական համերաշխության կազմակերպությանը կանդամակցի, մենք ինչի պիտի ձեզ հաշվետու լինենք այս առումով։ Եվ ինչ է նշանակում խաղեր խաղալ։ Ես սպորտսմեն չեմ, միգուցե դուք երիտասարդ տարիներին դրանով զբաղվել եք, մենք խաղ չենք խաղում։ Մենք քաղաքականություն ենք իրականացնում եւ այդ քաղաքականությունը իրականացնում ենք ելնելով մեր ժողովրդի շահերից։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի տարածքի 20% օկուպացիային, ապա նախ ես պիտի խնդրեմ, որպես դուք ձեր թվաբանական գիտելիքները թարմացնեք, երկրորդ, նաև ձեր վերաբերմունքը Հայաստանի մասին փոխեք, խնդրում եմ, որովհետև այստեղ հենց նշված ՄԱԿ-ի 4 բանաձևերից մեկով նշվում է, որ Հայաստանը առնչություն չի ունեցել ուրեմն Լեռնային Ղարաբաղի ռազմական գործողություններին, որտեղ անվտանգության խորհուրդը հատուկ հանձնաժողով էր ստեղծել եւ այդ հարցը հատուկ ուսումնասիրել է։ Այո, այսօր մենք համարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը, նրա զինված ուժերը հանդիսանում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխավոր։ Եվ ես այստեղ հայտարարում եմ, եթե Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսի Լեռնային Ղարաբաղի դեմ, ապա Հայաստանի Հանրապետությունը իր կարողությունների ամբողջությամբ պաշտպանելու է Լեռնային Ղարաբաղը։ Պետք չէր ռազմական գործողություններ սկսել, հետո բողոքել օկուպացիայից։ Հիմա Ադրբեջանը սպառնում է մեզ ռազմական գործողություններով, վստահ եմ, եթե այդպիսի գործողություններ լինեն, մի քանի ամիս հետո ադրբեջանցիները բողոքելու են ոչ թե 20%-ի մասին, այլ 25-30%-ի մասին։ Պետք չի ռազմական գործողություններ սկսել։ Monsieur Ryabikin. Уважаемый господин президент,
Как мы понимаем из вашего выступления, политическое урегулирование проблемы Народного Карабаха несколько затянулось во времени. В то же время жертвами затянувшегося политического урегулирования являются те жители Нагорного Карабаха, которые были вынуждены в ходе военных действий покинуть территорию. Это жители разных национальностей и до сих пор не имеют возможности вернуться на территорию проживания. Какие гуманитарные инициативы и какое гуманитарное решение проблемы жителей Народного Карабаха, не могущих вернуться на родину, вы видите сегодня? Спасибо. Ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր կոնֆլիկտի պատճառով լքել են իրենց բնակավայրերը, ամբողջական իրավունք ունեն վերադառնալու իրենց բնակավայրեր, եւ մենք դրա կողմնակիցն ենք։ Բայց այստեղ հարց է առաջանում. Ուր պետք է վերադառնան այդ մարդիկ։ Ինչպիսի տարածք, ինչպիսի երկիր։ Արդյոք այդ մարդիկ պետք է իմանան, թե ինչպիսի կարգավիճակով տարածքում են ապրելու, ինչպիսի երկրում են ապրելու։ Արդյոք ձեր կարծիքով այսօր այդ մարդկանց վերադարձը չի բորբոքի նոր ռազմական գործողություն։ Արդյոք, եթե խոսքը Լեռնային Ղարաբաղի բուն տարածքի մասին է, արդյոք Լեռնային Ղարաբաղի իշխանությունները հնարավորություն կունենան ամեն մի ընտանիքի, ամեն մի վերադարձածի կողքին ոստիկան կամ զինվոր կանգնեցնելու։ Ասածս հետևյալն է, խնդիրը պետք է ստանա քաղաքական լուծում, պետք է հարցը վերջնականապես կարգավորվի, որպեսզի այդ մարդիկ վերջնականապես վերադառնան իրենց տարածք։ Հակառակ պարագայում հիմա կգան Ադրբեջանի քաղաքականության պատճառով նոր ռազմական գործողություններ, նոր կոնֆլիկտներ, այդ մարդիկ նորից ստիպված լինեն լքելու այն տարածքները, որտեղ ապրում են։ Արդյոք սա տրամաբանական է։ Իմիջիալոց պետք է ասեմ, որ մադրիդյան սկզբունքներ կոչվող փաստաթղթով նախատեսվում է նաև հարցերի լուծում կապված փախստականների հետ։ Խնդիրը պետք է լուծվի կոմպլեքս։ Այդ թվում նաև այն մարդկանց վերադարձի խնդիրները, ովքեր ստիպված են եղել թողնելու իրենց մշտական բնակության տարածքները։ Monsieur Guilecci. Mr. President, foreign affairs and external relations are very important for every country. Given the fact that Armenia is faced with some challenges in this regard, and I believe that most of these members of this assembly regret this, and with the best thoughts in my mind, I would like to ask you, what can you say about your relation with Turkey? Thank you. Ցավոք սրտի այն ջանքերը, որ մենք գործադրեցինք, կապված Թուրքիայի հետ հարաբերությունների սկսման դրական արդյունքներ չտվեցին, որովհետև թուրքերը պատրաստ չեն հարաբերություններ սկսելու Հայաստանի հետ։ Գիտեք, որ մենք տևական բանակցություններից հետո փաստաթղթեր ստորագրեցինք, հարաբերություններ, դիվանագիտական հարաբերություններ սկսելու մասին, բայց Թուրքիայի խորհրդարանը, Թուրքիայի ղեկավարությունը հրաժարվեց վավերացնել այդ փաստաթղթերը։ Պատճառների մասին չեմ ուզում խոսել, որովհետև նրանք ավելի լավ գիտեն դրա մասին, ուղղակի ուզում եմ իմ տպավորությունը հայտնել, եւ դա այն է, որ թուրքերը իմ կարծիքով տեսանելի ապագայում չեն պատրաստվում վավերացնել այդ փաստաթղթերը։ Այսինքն հարաբերությունների բացակայության պատճառը մենք չենք։ Իմ կարծիքով յուրաքանչյուր երկիր շատ պատասխանատու պետք է մոտենա այն փաստաթղթերին, որոնք ստորագրում է։ Ցավոք սրտի այս դեպքում մենք այդ պատասխանատվության առկայությունը չենք տեսնում։ Սոր որևէ հարաբերություն չկա։ Թուրքական իշխանությունները տարբեր խողովակներով փորձում են ինչ-ինչ առաջարկություններ անել,
բայց ավելի շատ կարծում եմ այդ առաջարկությունները միջազգային հանրությանը հանգստացնելու համար են, որովհետև եթե նրանք ցանկություն ունեն ինչ-որ բան անելու, կարող են այդ արձանագրությունները վավերացնել եւ մենք սկսենք հարաբերություններ եւ քննարկենք ցանկացած հարց, որը հետաքրքրություն կներկայացնի։ Monsieur Japaridze. Thank you, Mr. President. President of Armenia. We know that the problems of security, stability, prosperity, especially in our part of the world, in our region, are interconnected, intertwined. The respect that we cannot change our geography, and despite this, all these existing problems, conflicts, my question would be, are there any perspective for regional cooperation? Արևելյան գործընկերության հիմնական գաղափարներից, հիմնական նպատակներից մեկը, Դավիթ ջան, ինչպես գիտես, դա հենց տարածաշրջանային համագործակցության զարգացումն է եւ խորապես համոզված եմ, որ տեղյակ ես մեր եւ Վրաստանի հարաբերությունների մասին, մեր ջանքերի մասին մենք ունենք փայլուն հարաբերություններ, մենք համատեղ բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում եւ վերջին օրինակը դա ընդհանուր մաքսային կետեր անցակետեր ունենալու գաղափարն է, որ մենք իրականացնում ենք։ Տարածաշրջանային համագործակցությունը անխուսափելի է, բայց ցանկացած համագործակցություն ենթադրում է կողմերի առկայություն։ Եվ եթե կողմերից մեկը չի ցանկանում, մենք ինչքան էլ ջանք գործադրենք, մենք չենք կարող ունենալ այդ համագործակցությունը։ Համագործակցությունը երկկողմանի ճանապարհ է։ Համագործակցությունը չի կարող միակողմանի ճանապարհ լինել։ Եվ այս առումով մենք պատրաստ ենք ցանկացած համագործակցության։ Եվ հենց այդ համագործակցության առումով նաև, որ մենք առաջարկեցինք Թուրքիային հարաբերություններ սկսել։ Իհարկե մենք մեր աշխարհագրական տեղը չենք փոխելու։ Իհարկե մշտապես ապրելու ենք կողք կողքի։ Եվ ելնելով այս պարզ հանգամանքից մենք պետք է կառուցողական հարաբերություններ դրսևորենք։ Մենք պետք է կարողանանք իրար հետ հարաբերություններ կառուցել։ Բայց երբ որ ցանկություն չունեն կողմերը եւ հպարտանում են իրենց հարևանին մեկուսացնելու փորձերով, դժվար է համագործակցության եզրեր գտնել։ Մենք շարունակելու ենք մեր լավ հարաբերությունները Վրաստանի հետ եւ հույս ունենք, որ բոլոր դեպքերում գալու է ինչ-որ մի ժամանակ, երբ որ մեզ կմիանան նաեւ ուրիշները։ Merci, Monsieur le Président. Dernière question pour Monsieur Zingeris. Thank you, Mr. President. I am from Vilnius, Lithuania. Spent 20 years in my parliamentary activity. Before I was in democratic movement in '89. I remember we avoided Soviet captivity, Armenia declared independence, and now is a question for you respectful country, and for you about internal consultations. Which type of internal consultations, Mr. President, you have with opposition members before doing a statement and a possibility for referendum in your country, before doing the decision not to join the path joined by Ukraine and Moldova? Sir, is a question about how broad was your consensus in Armenian, respectful Armenian society about the crucial decision about 28th of November meeting in Vilnius and your signature. Sir, thank you very much for your contribution. Հարցը մշտապես քննարկվել է քաղաքական ուժերի հետ, եւ եթե ես ձեզ ասեմ, որ ընդդիմադիր
բոլոր ուժերի հետ հարցը խորապես քննարկվել է, ապա ես անկեղծ չեմ լինի։ Բայց շատ մի պարզ հանգամանք կա, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հանրապետության նախագահին է վերապահում արտաքին քաղաքականության ուրեմն իրականացումը եւ սահմանադրությունը բոլոր հնարավորությունները տալիս է ինձ միջազգային պայմանագրեր ստորագրելու։ Առանձնահատկությունը այն է, որ այդ բոլոր միջազգային պայմանագրերը գալու են Հայաստանի Հանրապետության խորհրդարան, որտեղ ներկայացված են Հայաստանի բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Եթե Հայաստանի Հանրապետության խորհրդարանը չի վավերացնի այն փաստաթղթերը, որ ստորագրել է Հայաստանի Հանրապետության նախագահը, այն ժամանակ արդեն կարելի է գնալ այլ տարբերակների, այն ժամանակ կարելի է ինչ-որ մի քաղաքականությունից հրաժարվել։ Ես հուսով եմ, որ Մաքսային միության անդամակցումը բխում է նաև քաղաքական ուժերի շահերից, որովհետև այն բխում է մեր ժողովրդի շահերից։ Մենք հազարավոր թելերով ենք կապված Մաքսային միության անդամ երկրների հետ։ Մեր արտահանման 1/3-ը բաժին է հասնում Ռուսաստանի Դաշնությանը, եւ դա հիմնականում գյուղատնտեսական ապրանքներ եւ դրանց վերամշակած արդյունքներն են։ Եվ պատկերացրեք, եթե տեխնիկական կանոնակարգերին չհամապատասխանեն, ինչպիսի դժվարությունների առջև մենք կարող ենք կանգնել։ Բոլոր պարագաներում Վիլնյուսում ասոցիացման համաձայնագրի ստորագրման հետ ես վստահ եմ համաձայն է մեր հանրության մեծ մասը։ Հիմա մենք ուսումնասիրություններ ենք անցկացնում եւ չեմ կարծում, որ հանրաքվեի կարիք այսօր կա։ Եվ բայց չեմ բացառում, որ վաղը նաև քաղաքական ուժերի պահանջով կարող է հանրաքվե լինել։ Բայց վստահեցնում եմ ձեզ, որ մեր ուսումնասիրությունները խոսում են այն մասին, որ մեր կայացրած որոշումը բխում է մեր ժողովրդի շահերից եւ նրա ցանկություններ, մեծ մասի։ Merci, Monsieur le Président. Mes chers collègues, je suis désolé, mais nous sommes obligés d'interrompre la liste des questions. Il est déjà 13h14 et vous êtes tous et toutes conviés devant à la sortie de l'hémicycle pour la petite réception qui est organisée à l'occasion de ce don qui a été fait par l'Arménie, les vitraux qui sont au-dessus de moi, derrière. Merci beaucoup, Monsieur le Président, pour ces magnifiques vitraux.